Վահե Զիրոյան 23 տարեկան, մասնագիտությամբ դերասան, երկրորդ մասնագիտությամբ, որովհետև առաջին մասնագիտությամբ տնտեսագետ եմ, հիմա աշխատում եմ Երևանի պետական կամերային թատրոնում, սկսել եմ երկել 4 տարի առաջ։ Հայաստանի ձայն ինչի համար եմ եկել, եկել եմ նրա համար, որ կա եւս մեկ ձայն, որը որ դեռ չի հնչել։ Վահե, այսքան տարի միասին խաղում ենք, ես այսօր հասկացա, որ դու փաստորեն եկել ես երկելու նաև։ Այո, երկի։ Ինչ հուզված ես շատ։ Շատ։ Առաջին անգամ պետք է երգով ելույթ ունենամ, շատ եմ հուզվում։ Առաջին անգամ պետք է երգով ելույթ ունենա, շատ ես հուզվում, բայց կարծում եմ շոկոլադը որ կերար, այդ հուզմունքը կկոտրի։ Ում հետ ես եկել։ Եկել եմ ընկերոջս հետ, Պապ Պողոսյան, իմ լավ ընկերն է, ինձ լավ աջակցում է։ Դա արդեն թող ինքը ասի, լավ աջակցում եք։ Լավ աջակցում եմ։ Դե խնդրում եմ, ինչպես միշտ։ Ինչպես միշտ։ Ամեն հարցում։ Մենք միանում ենք այս աջակցությանը։ Իհարկե։ Բոլորս միանում ենք այս աջակցությանը եւ Վահեին ճանապարհում բեմահարթակ։ Լավ ելույթ։ Մասնակիցներին կմաղթեմ ամենակարևորը հաջողություն, ոչ մի հուսահատություն չլինի, որտեղ սա մրցույթ է, մրցույթում լինում են պարտվողներ, հաղթողներ։ Երկընտրել եմ Anon Sunshine, կփորձեմ կատարել, տեսնենք ոնց կստացվի։ Sunshine when she's gone. Is that warm when she's away? And on sunshine when she's gone, she's always go to home. Anytime she goes away, I wonder this time where she's gone. When she's gone. Sunshine, where she's going, is how to see no home. Anytime she goes away, I know. Always she's gone. Bravo! And on sunshine where she's gone, it's how to see no home. Anytime she goes away, but then on sunshine when she's gone, it's not for when she goes away. And on sunshine. Anytime she goes away, but anytime she goes away, anytime she goes. Bravo! Yeah, Colin. Bravo! Вот так. Здравствуйте. Вот так. Ողջույն. Բարև ձեզ, քանի տարեկան եք չեկացի։ Վահե Զիրոյան 23 տարեկան։ Սուպեր։ Ձեր մոտ կար դիալոգ երաժիշտների հետ։ Իմ համար շատ կարևոր է, դա։ Մոմենտ փախար միտեղ, բայց էդի կայֆերից գնացիր փախար։ Վահագնես նվագեց, որ ես եք փախնել։ Բայց իսկականից եմ ասում, շատ մեծ կայֆ ստացա, մեծ հաճույք քո ելույթից, շատ երաժշտական ես։ Ես ուղղակի ուզում ասել, ես շնորհակալ եմ Աստծուց, որ քո նման ես սիրում եմ այդ բառը ասել, սպիտակ մարդիկ կան մեր քաղաքում, ուրախ եմ, որ քո նման ճաշակով երաժիշտներ մասնակցում են Հայաստանի ձայնում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հաստատ։ Շնորհակալ եմ։
Хочу поблагодарить за такое прекрасное настроение, ностальгия пришла. И я поздравляю вас, вы уже в шоу, это 100%. Я уверена, что у вас будет успех на проекте. И мы с вами подружимся, несмотря на то, что вы будете в чужой команде. Потому что все 4 человека, которые здесь сидят, уже очень много лет дружат. Дружили, дружат и всегда будут дружить, несмотря ни на что, что происходит на проекте. Даже если мы ругаемся, все равно мы после проекта обнимаемся и целуемся. Это 100%. Спасибо большое. Азербайджан, сгаци, что я сказал, что Маку Чейлерку. Сгаци, че? Инкет сгаци, шартлява. Есть пататвеци, чей пататви, вот мне депо. Уваки думи от бану нес, вот шат к черонен, шат креативес, креатив ես, շատ, այդ շատ լավ բան է, շատ արժեք հավորա, դու չես սիրում կրկնօրինակել, դու անդադ իմպրովիզացիաների մեջ ես, իսկ սա համար մեկ գերխնդիր է բաների համար, վոկալիստների համար, որտեվ 99%-ը կոպիա են անում, դու չես սիրում կոպիա անել, արդեն պարզա, դրա համար ես շուր եկա, սենց ասեմ, հիմա պետք է ինտերես իմ ուսոնայեմ միջև, կարամ սենց խորուրդ տամ, Սոնան լիքը վոկալի բաներ կտա քեզ, լիքը, ես էլ քեզ լիքը կրիատիվ բաներ կտամ. Չիպը ես ածտալի, նավտալին եմ, հա? Չի, ես տես բան չասեցի, ես էլ մի անգամ ես, հիմա տես ինչի, ինքը քեզ կտան լիքը վոկալ, հիմա բա Հայաստանի ձայնը, կրիատիվ ինչի Սոնա ջան, ես ձեզ շատ հարգում սիրում եմ, բայց Արմենին կընտրեմ։ Օ, մերսի։ Մերսի։ Ես ուրախ եմ Արմենի համար։ Մերսի, Վահե ջան։ Շատ մերսի։ Մերսի, Վահե ջան։ Ձեզ անցի։ Bravo, bravo, շնորհավոր։ Մարդ այս սենց ընգել պետք ամենը, բահոնց։ Վահ է հուզված, ես իմ աչկերը լծվել եմ, ես ինչ խոսքեր ասեցին։ Շատ, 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 շատ հուզված եմ, շատ ճիշտ բաներ ասեցին, այնտեղ կար, որ դեմից լավ չսկսեցին։ Ալչունի արդեն նախագծում է